Այս զինվորն է կրակ բացել թշնամու ուղությամբ, վիրավորել նրան։ Ներքին հանդի սահմանային միջադեպից 10 օր հետո հայտարարում է Էմանուել Մակրոնը։ Ֆրանսիան ցավում է, որ փետրվարի 12-ի կրակոցի հետևանքով վիրավորվել է ադրբեջանցի, ինչը ընդունել է նաև Հայաստանի ղեկավարությունը։ Լիակատար թափանցիկություն։ Որտեղից Ֆրանսիայի նախագահին Հայաստանի պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանների ծառայողական քննության արդյունքը և ինչու ենք հենց Մակրոնի շուրտերից իմանում, թե ի վերջո ինչ է եղել ներքին հանդի դիրքերում փետրվարի 12-ին 4 հայ զինծառայողի կյանք խլած բախման նախորդ օրը։ Ականհետորեն Ֆրանսիայի նախագահի ելույթը հիմնված էր Հայաստանի իշխանությունների դիրքորոշումների, նաև ենթադրել է անձնական զրույցների հիման վրա, և բնականաբար դրա հնչեցնելը եւս բխում էր այդ երկում պայմանավորվածություն։ Մակրոնից առաջ մեկ էլ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժորժեփ Բորելն էր հայտարարել, թե Հայաստանի կողմից ադրբեջանցի զինվորի ուղությամբ կրակոցը ցավալի էր։ Նրան ուշադիր լսել էր Հայաստանի արտգործնախարարը ու լուր համաձայնվել։ Ճիշտ նույն ձևով լրությամբ համաձայնության նշան է տվել նաև Փաշինյանը Մակրոնին։ Սա այն դեպքում, երբ Հայաստանի քաղաքացիներին պաշտոնապես հայտնի միակ տեղեկությունը ռազմական ոստիկանության հայտարարությունն է, թե դեպքի հանգամանքները քննվում են։ Ռոն խոստանում է պատժել Ադրբեջանի հավին քշա ասած հայ դիրքապահին, եթե իհարկե պարզվի, որ նա ինքնագլուխ կրակել է, որովհետև պնդում է գերատեսչությունը, կրակելու հրաման չի տրվել։ Հայլուրը գրավոր հարցում է ուղարկել պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին տեղեկանալու, կրակել է հայ զինծառայողը թշնամու ուղությամբ, ինչպես պնդում է Ֆրանսիայի նախագահը, և ինչ պատիժ է կրել ունա, եթե իրոք ավարտված է քննությունը և պարզվել է, որ նա ինքնագլուխ որոշել է խախտել հրադադարը։ Մենք դեռևս ծանոթ չենք այն ծառայողական քննությանը, որը պետք է արձանագրել, թե իրականում ինչ է տեղի ունեցել, բայց սա իհարկե Հայաստանյան իշխանությունին որևէ ձևով չի կաշկանդում կամ խանգարում, որպեսզի նրանք նաև իրենց հանրային խոսքում ըստ էության անողակի ձևով առաջնային մեղքը ներկայացնեն հայկական զինված ուժերին։ Հայաստանի ինքնիշխան տարածքում 5-6 մարտական դիրք կառուցած ներքին հանդի դպրոցը թիրախում պահող ադրբեջանցիներին է փորձում արդարացնել պաշտպանության նախարարությունը։ Հաստանը գրաված ադրբեջանցիները Հաստանի տարածքում 4 հայ զինվորականի են սպանում, և ի՞նչ արձագանք, Առավելագույնը պետք է ասեմ, որ անհամաչափ ուժ են կիրառել, որովհետև Հաստանի իշխանությունները նախապես հայտարարել են, որ մենք ունենք կասկած, որ դա մեր կողմից է եղել։ Պատգամավորը կարծում է, Փաշինյանի ուղիղ հորդորն է արդարացնել թշնամու գործողությունները, այս անգամ ռազմական ոստիկանության ստորագրությամբ։ Ինքը ինչի է փորձում հիմքեր ստեղծել, որ կարողանա արդարացնել Ադրբեջանի ցանկացած հակահայ քաղաքականություն։ Այդ հայտարարությունը ոչ մի օգուտ չտվեց։ Իրանք հայտարարեցին, որ թող խաղաղ այդ հարցը, թողեք, որ մենք խաղենք, դրես այդ հարցը կարգավորենք, Ադրբեջանը որոշեց ուշ կիրառել։ Ավելին ասեմ, այդ միջադեպից 24 ժամ առաջ Փաշինյանը հայտարարում է, ասում է, մենք թուղթ ունենք Ադրբեջանի հետ, որ հարցրել լուծելու ենք առանց ուժի կամ առանց ուժի կիրառման սպառնալիքի։ Էդ էսեք Ալիևը ինչ է, այդ թուղթը ճղես գցեց, ասես դու քո թուղթն արի թղթից նավակներ սարքի, նստի եւ հերո լողա գնա այստեղից։ Երբ ամեն օր նոր տեղեկություններ են ստացվում թշնամու զորավարժությունների, գնաց զենքերի մասին, փորձագետները վտանգավոր են համարում ռազմական ոստիկանության հաղորդագրության հայ զինվորականին պատժելու խոստումը, բայց երբ արդեն Ֆրանսիայի նախագահի մակարդակով հայտարարվել է, որ առաջին կրակոց արձակողը հայ զինվորն է եղել, վտանգ չկա, որ նա պատժից խուսափելու ելքեր կփնտրի, թե հայ իրավապահները արդեն մեկուսացրել են նրան։ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունը առայժմ լռում է։ Ալբերտ Սերոփյան, Կարինե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր։